Պարոն Ստեփանյան, մեր տեղեկություններով դեռևս նիստն էլ չի մեկնարկել եւ ամեն դեպքում ակնկալիքները դատարանից օրինաչափորեն, ինչպես Նոր Հայաստանում է լինում, կլինի նույն արդյունքը, այսինքն նույն հետևանքը, թե սպասում եք ավելին այս անգամ։ Չէ, իհարկե չենք սպասում ավելին, ամիսներ շարունակ տեսնում ենք, որ այս դատարանը վերածվել է ՔՊ-ի նախընտրական շտաբի։ Այս դատարանում գործում է դատավոր, որը որ տարբեր ապօրինի որոշումներ առանց աչքը դակելու գործում է, իրագործում է ինչպես ՔՊ-ի սրտի դատավոր։ Իհարկե ոչ մի դրական բան սպասելի չի, միանշանակ։ Ինչ վերաբերում է երեկվա տրագիկոմեդիկ շոուին, մի հատ լավ սցեն է, բան, իրանք հնդկական կինոներ շատ են սիրում, Շենգավիթ վարչական շրջանում բնակվել են, տեսել են, որ հնդկականներ այնտեղ շատ են ցուցադրում, սովորել են։ Երեկ մի տրագիկոմեդիկ բան էին նկարում։ Թևանյանը իր ոտքով եկել էր քննչական կոմիտե, Մազմանյան մեկ հասցեն, որ պետք է գործեր, մուտք գործեր 2-3 մետր հեռավորության վրա էր։ Մարդը 2 օր է Հայաստանի Հանրապետությունում նման հոդվածով, ես չգիտեմ, մարդիկ ապօրինի հոդվածը դրել են դավաճանության, չգիտեմ ինչ իրենց մտքով անցել է։ 2 օր է շրջում է Երևան քաղաքում, քարոզարշավ է անում, երեկ իր ոտքով եկավ, որ տեսնի ինչ է կատարում, մուտք գործի, եկան, կանդալներ, ձեռնաշղթաներ դրեցին, դերևի նկարել էին, որ տանային ցույց տային, լավ զգային։ Ոչ մի բան չենք բացառում, ինչ ուզում են թող անեն։ Այսօր ժամը, սիրելի հայրենակիցներ, այսօր ժամը 15:30 Արաբկիր վարչական շրջանում մեր քարոզարշավը շարունակվելու է, հետաքրքիր քարոզարշավ է լինելու, ոչ մի վախի մթնոլորտ չկա, իրանց ուզածն էլ հենց այդ է, որ պառակտեն, վախի մթնոլորտ ստեղծեն, չի լինելու նման բան, նահանջ չի լինելու։ Պարոն Ստեփանյան, հաշվի առնելով, որ արձակուրդում գտնվող պաշտոնատար անձն է սկզբում հայտարարում, հետո են գործընթացներ մեկնարկում, այստեղ խնդիր չեք տեսնում։ Ամենտեղ խնդիր կա։ Մարդը հայտարարում է, որ գնացել է արձակուրդի եւ քարոզարշավ է անում, արձակուրդու մեջ գտնվող ժամանակավոր կառավարության ղեկավարը հրահանգներ է տալի ապօրինի իրավապահ մարմիններին, որ գործ կարեն, գործ հարուցեն, իսկ ուրիշ ինչ էիք սպասում։ Քաղաքացիական պայմանագրի միակ հենարանը մնացել է իրավապահ համակարգը։ Ժողովրդի հետ կտրված են։ Տեսեք Երևան քաղաքի իրենց քարոզարշավ եւ Հայաստանի Հանրապետությունում ինչ քարոզարշավ են անում, կտեսնեն, որ երևանցին մերժում է։ 23 թվականին է մերժել, իսկ ավելի կոնկրետ հունիսի 7-ին, ժամը 7-ին կլսեք ինչ մերժում է լինելու, որովհետեւ մեծ մասնակցություն է ապահովելու երևանցին ու Հայաստանի Հանրապետության քաղաքացին ու այս ապիկար իշխանություններին, որը Հայաստանի Հանրապետության գլխին տարբեր արհավիրքներ ա բերել, իր պատասխանը տալու է։ Ես ձեզ վստահեցնում Պարոն եմ։ Ստեփանյան, կարծում եք, որ փորձում են վախի մթնոլորտ ստեղծել, որովհետև այսօր նաև իմացանք, որ գրավման համար բազմաթիվ քրեական գործեր են հարուցվել, փաստորեն ոչ միայն քաղաքական գործիչների են կալանավորում, նաև սովորական քաղաքացիների, որպեսզի նրանք ակտիվ չլինեն և չսատարեն ընդդիմությանը։ Ես ձեզ հիշեցնեմ, որ մեկ տարի առաջ նույն այս ամիսներին, երբ որ Երևանի ավագանու նիստերի ժամանակ քննադատում ենք, որ քաղաքացիական պայմանագրին 9%-անոց Ավինյանի գլխավորությամբ ինչ ալան-թալան ա կազմակերպում, ինչ մսխում ա գումարները, մի քանի օր ելույթ, ես անձամբ ելույթ ունեցա եւ ասֆալտապատման հետ կապված միլիարդավոր դրամների տեղ ցույց տվեցի, որ մսխվել է, մի քանի օր առաջ ինքստիկյան, չգիտես ոնց, երկար տարիներ իմ մեքենան, տան պատկանող մեքենան կանգ առում էր իմ տան դիմաց։ Այդ մեքենան այրեցին։ Հիշում եմ այդ դեպքը։ Պատուհանը ջարդեցին, բենզինը լցրեցին եւ այրեցին, անցել է մեկ տարի։ Բացահայտվել է գործը։ Իհարկե ոչ։ Ընթացքում մի հատ 20 տարեկան երեխա են գտել, որ ինքն էր վառել, այդ երեխան հիմա տանն է։ Դա ինձ չի հետաքրքրում, հետևի կանգնած մարդիկ են պետք, բայց չի բացահայտվելու։ Հունիսի 7-ից հետո կբացահայտվի։ Էդի հենց այդ փորձն էր, որ լռեցնեն։ Իսկ ինչ վերաբերում է գրառումներին, ինչ գրառումներ, մարդկանց լայքի համար են արդեն գործից ազատում, վախեցնում, զանգում հորաքրոջ աղջկան, ասում ձեր բարեկամը լայքել է ընդդիմադիր ուժերից մեկին, աշխատանքից ազատել։ Սա բեսպրիդել է, ժող բաստիոնում արդեն ինչ ասես կատարում է։ Գիտեք ինչն է, վախը, վախը։ Մեծ մասնակցություն ընտրություններին, քաղաքացիական պայմանագիրը վախի մեջ ինքը լավ սենց ճպճպում է վախի մեջ, գիտի վերջը գալիք ինչը։